Հայաստանի կենտրոնական ընտրական հանձնաժողովը երեք մարզերում խոշորացման հարցով օրերս անցկացված հանրաքվեում խախտման որևէ ահազանգ չի ստացել։ Այս մասին լրագրողների հետ հանդիպմանն ասաց հանձնաժողովի անդամ Նունե Հովանիսյանը։ 22 համայնքներում ձևավորվել էին 34 տեղամասային ընտրական հանձնաժողովներ և տեղական հանրաքվեն կազմակերպեցին, անցկացրեցին թվով 3 ընտրատասկային ընտրական հանձնաժողովներ, դրանք թիվ 31, 37 և 41 ընտրատասկային հանձնաժողովներ են։ Իհակադրություն վերանշացի ընտրական համակարգեր կենտրոն կազմակերպության ղեկավարը նշեց, որ Հաղարծնի, Դիլիջանի ու Թեղուտի տեղամասերում իրականացված դիտորդական առաքելության ընթացքում արձանագրել են խախտումներ։ Դիտորդական խումբն ընտրատեղամասերի մուտքի մոտ մարդկանց կուտակումներ է նկատել, ինչը Վահրամ Վարդանյանի փոխանցմամբ նշանակում է. Ընտրողները ոչ թե եկել են, այլ բերել են։ Մինչև բուն քվյարկության օրը հասնելը կառավարության, նախարարության, ինչպես նաև պետական իշխանությունների ներկայացուցիչները պտտվում էին մարզերով և իրականացնում էին քարոշչական գործունեություն, ինչը ինքնին արգելված է տեղական հանրաքվեի մասին Հայաստանի Հանրապետության օրենքով։ Հավելեց, որ պետական իշխանության ներկայացուցիչներն ակտիվորեն ներգրավված էին ընտրական գործընթացին, ինչը ասաց հնարավոր կեղծիքների մտահոգություն է առաջացնում։ Օրինակներ բերեց, որ դիտորդների ուշադրությունն ամեն կերպ փորձել են շեղել լցոնումների իրականացնելու նպատակով։ Ինչ վերաբերում է խոշորացման գաղափարին, Հայաստանի համայնքների միության նախագահ Էմին Երիթյանի կարծիքով այս չափի խոշորացումներն արդյունավետ չեն։ Նրա խոսքով հանրաքվեի քարոշչությունը կառուցվել է ոչ թե խոշորացման առավելությունների, այլ խոստումների վրա, մինչդեռ մարդկանց պետք էր պարզ ներկայացնել ծրագիրը։ Հանրաքվեի ժամանակ հիմն կամ առաջարկի ժամանակ շատ էական էր, մարդկանց առաջարկվում էր ծրագրերի իրականացումը ջրագիծ եւ այլն եւ այլն, այսինքն ոչ թե խոշորացման դրական կողմերի վրա էր քարոշություն կառուցում, այլ այս տեսակ խոստումների, նո կարծես թե սա կարելի է ասել քաղցրաբլիթ էր խոշորացման դարը հաբը ուտելու համար։ Ավելացրեց, որ այս հանրաքվեին ոչ մի հակակարոշչական գործունեություն չի եղել։ Իդեպ Էմի Երիցյանը հնարավոր տարբերակի համարում, որ հանրաքվեին մասնակցել են հատկապես նրանք, ովքեր կողմ քվյարկելու մտադրություն ունեին։ Նանե Հայրապետյան, Վարդան Եղիազարյան, Երկիրն այսօր։